Ո՞նց, բայց բոլորս ունենք պարտքեր բանկերին։ Այսինքն ժամանակին վերցրել ենք բանկերից, հիմա այդ պահնա, որ մենք ուզում ենք եւ նապակենք եւ իսկ գոյատևելը ո՞վ ո՞նց։ Հավատացեք, որ ո՞վ ո՞նց։ Ինչ որ հուսադրող պատասխան տալիս եմ, որ ինձ հավատում։ Այսինքն մենք փորձում ենք հավատալ, չենք ուզում մեր հույսը կորցնենք, սյոտիկի տա մեր քրտինքն է։ Այս պահին այստեղ ենք, որ եւս մեկ անգամ հասկանանք մեզ ստույգ պատասխան ժամկետի վերաբերյալ, մեր աշխատավարձը փակելու վերաբերյալ կլինի թե ոչ։ Բոլոր ավիաուղիների աշխատողներին, բոլոր արմավիայի նախկին աշխատակիցներին 150 հոգի կլինենք երեխեք, ծեղ սաստավով, նազեմնիկներով, թռնող կազմով, այո, մոտ 150։ Մենք ոչ թե քիչ ենք բողոքում, այլ ուղղակի շատ-շատերը պետությունից բացակայում են արդեն ներկա պահին։ Գայանե Մագդեսյան։ Եվ ինչքան ժամանակ։ Որտեղ եք ծորթում։ 13։ Իսկ ինչքան ժամանակվա աշխատավարձ չեք ստացել, այսինքն քանի ամսվա կան։ Կկամեմ նոյեմբեր ամսից որտեղ եք ծորթները, մարտ ամսից եւ նոյեմբեր ամսից, հոկտեմբեր ամսից օթաչուները եւ ծեղսաստավը հոկտեմբեր ամսից։ Բոլորինս տարբեր ժամկետներա։ Ինչ պատասխան են տվել, այսինքն երկու կլինի։ Ոչ մի ստույգ պատասխան։ Ոչ մեկ այդ հարցը։ Չէ, ոչ մեկ չեն չի պատասխանում, մեզ ստույգ կոնկրետ ժամկետ։ Կամ մասերը պետք է վաճառվի, կամ ինքնաթիռները վաճառվի, կամ ինչ-որ գործարք արվի, կամ գումար ստանան, ամեն ինչ բացի կոնկրետ պատասխանից։ Նշեցի, որ մեծ մասը ուտում չի, ավտագաղթել են, թե պարզապես գործելու են։ Գնացել են ուրիշտեղ աշխատելու։ Ով Ղազախստան, ով Սուդան, ով Դուբայ, ով տարբեր տեղեր, Aeroflot, ով որտեղ կարողանում է իրան գործ գտնել, իսկ հավատացեք մեր օթաչուները շատ լավ մասնագետ են, աշխարհով մեկ հարգված օթաչուներ են։ Դրա համար իրանք խնդիր չունեն։ Ճիշտ է, մեր պետությունը չգնահատվեց այդ ամենը, բայց ամեն դեպքում դուրսը մեր օթաչուները ունեն շատ մեծ պահանջարկ։ Եվ նաև որտեղ էքսորտներն են շատերը գնում։ 10 հոգի արդեն գնացել են։ Մոտ երևի մի շաբաթ առաջ։ Եվ երի պատրաստում ենք, այսինքն մյուս հանդիպման ժամանակ կարող է այսքանը սրելի չլինենք արդեն։ Առաջիկա ինչ լուծում եք պատկերացումը։ Պատկերացեք, որ առայժմ ոչ մի ստույգ պատասխան չենք կարողանալ ձեզ տանք, որովհետև մենք դիմել ենք շատ կազմակերպություններ կառավարական մասշտաբով, տեսնենք, չգիտեք կոնկրետին թե ընդհանուր, կոնկրետին մոտ 3 միլիոն, եթե ոչ ավելին։ Իսկ ընդհանուր Գայանե Մագդեսյան, իսկ ընդհանուր ես չեմ կարող ասեմ, որտեղ բոլորինս տարբեր թվեր։ Նոյեմբեր, հոկտեմբեր, մարտ, նայած ով։ Վերջին անգամ երբեք հանդիպել հաշվառումից որևէ մեկի հետ ինչ պատասխան։ Դուք ի նկատի ունեք մեր ղեկավար կազմը կոնկրետ։ Ա 3 օր առաջ։ Ոչինչ։ Ոչ մի բան չպատասխանեցի։ Չէ, առայժմ ոչ։ Այո, սպասում ենք մասերի վաճառքին։ Я надеюсь на это, потому что у нас у всех семьи, и мы не можем просто так. Сейчас очень большие долги, и в банках у нас очень большие задолженности, и мы должны их как-то закрыть, потому что с какими-то своими силами мы не можем заработать такую крупную сумму денег. Даже если мы сейчас здесь найдем работу, она не будет настолько оплачена, чтобы мы могли закрыть свои долги. Мы надеемся, что все-таки и правительство нам поможет. Мы уже ко всем обращались, и к президенту, и к премьер-министру. В рабочий комитет мы обращались, вот они сказали, что в течение 15 дней нам дадут ответ, будет что-то или нет. То, что происходит сейчас, нас это очень удивляет, потому что, в принципе, если, как говорится, что Армавия задолжала и правительству тоже, и соцвыплаты у нас 2 года уже не выплачиваются государству, это как-то... Что я могу сказать? Это зависит от того, от дальнейшей нашей пенсии. Мы же работали, мы же должны выплачивать эти соцвыплаты, чтобы впоследствии мы могли получить пенсию. У нас получается 2 года неоплаченные. Все, что у нас удерживали, официально мы это удерживали, у государства не было поступлений. Сейчас это очень большая проблема для нас. Даже сейчас мы стараемся что-то, не знаю, показать свою гражданскую позицию. Мы не требуем, мы просим, чтобы нам помогло государство. Ну, мы чувствуем, что ничего не происходит. Ну, здесь практически осталось, ну, где-то
40% от всей Армавии. Это и работники, и технический состав, и бортпроводники. Ну, летчики уже все. Практически 10 человек осталось, все уехали за границу летать. Некоторые в Россию, некоторые в Эмираты. Некоторые в Казахстан. Да, уже в течение... Мы хотим, вот как наша бортпроводница сказала, мы хотим все-таки какие-то деньги получить, потому что мы не можем оставить свои семьи без каких-то денег. Сейчас очень сложная обстановка. Все проблемы. Потому что мы не можем выплатить долги. А без выплат долгов мы не можем покинуть эту страну. Мы работали в течение года, ничего не получаем от нашей авиакомпании. Мы входили в ее положение. Нам обещали, что еще подождите, что вот все будет хорошо, но ничего хорошего не происходило. Բայց ոչ մեկ ոչ եկելա, ոչ ստուգելա, ոչ ինչ բան, ու սրնկացում չկա, այդ դուք հանեք ձեր մտքից։ Ես մի բան ձեզ հարցնեմ, ինչպես եք ապրում, այսինքն հիմա ինչ աշխատանք եք կոնկրետ այս պահին կատարում։ Ոչ մի բան չեմ կատարում, ոչ մի աշխատանք էլ չեմ կատարում։ Ինչ կատարեմ։ Աշխատատեղ չկա, փորձել եք մանեկ եք չէ։ Ես գնացել եմ գործազուրկների կոմիտե, դիմել եմ այնտեղ, սպասում եմ իրանցից ինչ որ մի բան։ Ձեր անունը ասեք ո՞նց է։ Ինչի՞ չէ, Դուրգարյան Գևորգ։ Դուք որպես ինչ եք աշխատել։ Ավիոտեխնիկ։ Ձեզ որքան գումար է պատկա Արմավյան, ձեզ մոտավորապես, եւ քանի ամսվա աշխատավարձ է։ Հիմա մեզ վերահաշվար կարեցին, գիշերայինները ասում էին սխալ են հաշվել։ Եթե այդ վերահաշվարկը ճիշտ է, ուրեմն ինձ հենց հիմա պարտեն 800 հազարից ավել։ Իսկ եթե այդ վերահաշվարկը ինչ որ խախտումով է, եթե ճիշտը հաշվեն, ուրեմն գումարը կանցնի միլիոնից։ Կարծում եք սննկացման պատմությունը։ Բայց ի՞նչ սննկացում։ Հորինված է հենց։ Բայց ո՞ր է սննկացում։ Դուք չկա, ես հորինել են, դա։ Դատարան գնացել են։ Դիմել են։ Պատճառաբանում եմ, որ փաստաթղթեր են հավաքում։ Այդ փաստաթղթերը քանի ամիս են հավաքում։ 4 ամիս, 5 ամիս։ Հիմա այդ փաստաթղթերը որ հավաքում են, իմ տունը, իմ ընտանիքը, իմ թորնիկները կուշտ են։ Ինչ արի Ես չգիտեմ ինչ ա լինելու։ Շնորհակալ եք ունել այստեղ որտեղ։ Ես մենակ մի բան գիտեմ, որ մենք այս մեր անկախ Հայաստանում շարժում ենք երկու օրենսգրքով։ Մեկ աշխատանքային օրենսգիրքն ա, մյուսն էլ քրեական օրենսգիրքն ա։ Եթե ես մի ինչ-որ բան խախտում կատարեմ, ես գիտեի հիմա որտեղ եմ գտնվելու։ Բայց մարդիկ շատ ուժեղ խախտումներ են կատարում ու ոչ մեկ չգիտի, դե իրանք որտեղ են գտնվում։ Ես սպասում եմ այդ գումարը տան, պարտքերը փակեմ, տունս դրել եմ վաճառքի, որ ես երկիրը լքեմ։ Մեր տան մեջ աշխատում ենք երկու հոգով, ես ու տղաս։ Ինքն էլ աշխատում է Նաիրի տուն, 10 ամիս էլ ինքը աշխատավարձի ստացել։ Ես արդեն չգիտեմ, ոչ մի բանկ գումար չի տալիս, իսկ ընկերները ինչքան կարող են օգնել, ինչքան կարող են պարտքով գումար տալ։ Վերջում կտան։ Սաղին տալու։ Բաց արձակ, ոչ մի ինֆորմացիա չեն տալու։ Անվերջ երկարում այս իրանք։ Անընդհատ խաղում։ Անվերջ։ Հեսա մի նոր մի քիչ առաջ էլ ասեցի նոր պատորը։ Պարոն Բելոյանը կգա փող կտան, գումարներ կտրամադրեն, ձեզ ասմա դե մի քիչ տեխնիկներին կտան, ինչ կմնաց կարող պրովադնիկներին մի քիչ կտան։ Բայց այդ չի կարելի, մարդիկ ընտանիք են տանք, դաստույի կոնկրետ պատասխան չի։ Ոնց թե, մեր միջև վերջի կոպեկը իրանք պիտի վճարեն, որ մենք թող վճարեն, մենք էլ չենք հավաքվի, մենք էլ ստեղ միած չենք երևա։ Ամիս չեն ասում, օր չեն ասում։ Իսկ դատարան պատրաստում եք դնել։ Անպայման, մենք բոլոր միջոցառումները պիտի իրականացնենք։ Ձեզ ինչքան է մոտավորապես պարտքը։ Ինձի պարտքը 2.5 միլիոն։ Վեց ամսվա աշխատավարձ, արդեն 5 ամսվա աշխատավարձ, ընդեղ ռաշիոտներով բանը։ Վերջնահաշվարկով մոտ 2.5-ից 3 միլիոն, նայած ես արդեն 2 միլիոն պարտք եմ բանկերին եւ մարդկանց ընտանիքը պահելու համար։ Այլևս չեք վստահում այն։ Ոչ մեկին չենք վստահում։ Մասին է խոսքը գնում։ Եթե 7 ամիս աշխատավարձ չեմ վճարում, ու այսքան ժամանակ ձգձգում են, էլի աշխատավարձ չեն տալի։ Ամեն շաբաթ խափելով, այս շաբաթ կտանք, այս օրը կտանք, մյուս օրը կտանք, բայց ո՞ր է։ Կարծում եմ ձեզ դիտ
Գիտեք ինձ, ինձ հետաքրքիր չի ինչ խնդիրներ կան, ես աշխատել եմ, իրանք պարտավոր են ինձ վճարեն, ես պահանջում եմ իմ աշխատավարձ, իրանցից ես փող չեմ ուզում։ Այո, դիտավորյալ չեն տալի, մեզ աշխատողներին մինչև մարտ-ապրիլ աշխատավարձ փակել են 300-400 հոգու, բացի բորդ ուղեկցորդներից, օդաչուներից և տեխնիկական անձնակազմից, բոլորին մինչև մարտ ամիս իրանք մի օրում փակեցին, այդ ոնց է ստացվում։ Ես համոզված եմ, որ իրանք եթե ուզենան, երկու օրում մեր բոլորի պարտքերը կփակեն, բոլորի, էդի ոնց որ իրանք ինադու են էտ անում, ես չգիտեմ ինչ պատճառով են դա անում, իրանց դուր ա գալի երևի, որ մենք անընդհատ գալիս ենք, անընդհատ, ես չգիտեմ էտ ինչ տակտիկա է, ինչ լոգիկա է, բայց մենք ժամանակ չունենք արդեն։ Այսօր ներկայացուցիչ չի եկել ձեզ հետ բանակցելու։ Ոչ, ոչ, առայժմ ոչ, այս պահի դրությամբ ոչ։ Դուրներն են փակել մերդեր, օֆիսը չենք կարող մտնել։ Իրանք երևի տեղյակ էին, որ պետք ա գայենք, ըստ կերպով էլ դիմավորվում ես։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք, խնդիրը երբ լուծում կստանա և արդյոք այս ձևով կստանա։ Չեմ կարծում, որ շուտ ժամանակներում, կարճ ժամանակներում այս հարցը կլուծվի, բայց ամեն դեպքում հուսանք, 7 ամսից ավելի արդեն չի լուծվում այս հարցը, մի օրում հաստատ չի լուծվի։ Մինչև վերջի կոպեկը, մինչև չվճարեն, մենք անընդհատ սենց հավաքվելու ենք, անընդհատ պահանջելու ենք, ուրիշ ձև չունենք։ Նույնիսկ մենք կտրուկ քայլենք, մենք պաստորեն պայքարում ենք ամսից շարունակ, երկու ամսից շարունակ և ստանում ենք մի ամսվա աշխատավարձ, դա մեզ չի բավարարում, մի ամսվա, երկու ամսվա աշխատավարձը ոչինչ չի փոխում, մենք պետք է ստանանք մեր ամբողջ գումարը ու իրանք կոպիտ ասեմ ազատվեն մեզանից, մենք ազատվում ենք իրար ընդմիշտ, ասենք ստեսություն, հաջողություն, ամեն մեկը գնա իր ուղությամբ։ Այսպես անհնար է գալ պարքարել լրագրողների, հա, լրագրողները մեր հետ հավասար ստացվում է, որ պայքարում են, պայքարը ստանալ մեկ ամիս, դա հարցի լուծում չի։ Ու մենք որոշել ենք, որ գնանք ավելի լուրջ քայլերի, որոշել ենք, որ նստածից հայտարարենք, դեռ պաշտոնապես չենք հայտարարում, բայց այդ որոշումը կա, պատրաստ ենք նստածույցի չհեռանալ այստեղից մինչև մեր գումարը։ Հետաբան լինելու է հացադուլը։ Բայց ոչ թե մի ամսվա գումար, այլ մինչև վերջի կոպեկը։ Բայց շատ է, նա է մարդիկ ոստ չանը ճարը, բայց ինչ է ստեղ ես նշում։ Դե գիտեք, ինձ ժամը 12-ին ենք պայմանավորվել, ոնքեր 12-ից 10-ը, կամաց-կամաց մինչ է ժամը։ Բացի դրանից շատ մարդիկ, բացակայում են պետությունից, ես ասել եմ նորից կրկնեմ, մարդիկ գտնում են աշխատանք, շատ պահանջված են մեր օդաչուները, շատ պահանջված են նաև մեր բորդ ուղեկցորդները, արդեն ապացուցումը կյանքը դա նաև, հենց որ մյուս անգամ կարող էի ավելի քիչնենք, որտև բոլորս ուզում ենք գտնենք աշխատանք, վարձատրվենք և պահենք, գոյատևենք մեր ընտանիքը։ Զայրացնում է, իհարկե զայրացնում է։ Ոչ մի բան, կարևորը նա է, որ արդեն մենք որոշել ենք, երևի թե, 90%-ով, որ կնստենք արդեն հացադուլի։ Պատասխան ինչ-որ չեն տա հիմա իրանք։ Նորմալ պատասխան մենք չենք։ Որտեղ իրանք է չունեն այդ պատասխան։ Ասացինք ինչի ենք պատրաստ։ Մինչև անգամ հացադուլ։ Հացադուլի, մինչև անգամ։ Ոչ մի բան, շատ լուրջ ենք տրամադրված մեր գումարը ստանալու համար, դա վաստակել ենք, դրա համար մենք իրավունքներ ունենք մեր գումարը պահանջելու, վերցնելու, ստանալու։ Այո։ Եվ ինչքանին են արդեն Հարաբերական է, բայց բավականին բարձր է եղել, չեմ ստեղ, բայց քանի որ բոլորս էլ հայ ենք, բոլորս էլ ուզում ենք, որ մեր երկրի համար լավ լինի, ասենք հետո քո ընտանիքն է, չես կարա, բայց եթե այս ձևով լինի, ես թվում է ոչ մեկ ոչ հետ կգա, որովհետև շատ օդաչուներ կան, որ գնացել են ու մնացել իրենց ընտանիքներով ամեն ինչով։ Այստեղ մոտավորապես ինչքան են ստանում օդաչուները։ Չեմ կարող ասեմ։ Միչու։ Որովհետև տարբեր է, բոլորի ժամավարձից է կախված, իրենց ստաժից է կախված, դի չես կարող ասել էլ ինչքան։ Ինչ
Ամենայն հավանականությամբ։